Տղեկ մեջտեղը տեղ եք տալիս։ Պարոն Ծառուկյան, Նիկոլ Փաշինյանի ապրիլ 24-յան ուղերձում նշված է, որ նրանք, ովքեր գնում են կորուսյալ հայրենիքը հետ բերելու ճանապարհով, ներկայիս Հայաստանի Հանրապետության պետականությունն են վտանգում, ինչպես մեկնաբանեք։ Պետք է արդյոք Հայոց ցեղասպանությունը շարունակի ճանաչումը լինել Հայաստանի արտաքին քաղաքական օրակարգում, թե ոչ։ Ուրեմն ես որպես հայ քրիստոնյա ազգ, որ այսօր իմ ժողովուրդը իրենց պայքարով, իրենց մասնակցությամբ արդեն 44 մեծ հզոր պետություններից առավել ընդունել են ցեղասպանությունը, որ դա միայն հարկավոր է հարգել, գնահատել, դա աշխատանքն է մեր ամբողջ հայ ազգի, դրսի ազդեցիկ մեր հայերի, մենք չենք կարող մեր անցյալը մոռանանք, ուրեմն եթե մոռանանք, ուրեմն ապագա չենք կարող ունենալ։ Ես 100-ամյակի կապակցությամբ սովետաշրջանում կառուցել եմ ցեղասպանության եկեղեցի, այնպես սա որևէ մի հայ իրավունք չունի ոչ ուրանալու, ոչ մոռանալու։ Ես ուրիշ հարցեր այսօր չպատասխանեմ, ինձ կներեք։ Դուք ասել եք, երբևէ չէիք մտածի, որ կվախենան իշխանությունները Արարատին նայել։ Ասել եմ, կարող հրաժարվում եմ, ասել եմ, որ այսօր ոչ մեկը չէր կարող պատկերացնել, որ իշխանության ներկայացուցիչը չի կարող Ռիշչյանի նայի մասից սարին, չի կարող ցեղասպանությունից խոսել, չի կարող Արցախից խոսել, որ այսօր տաճարը Ստեփանակերտում քանդում են, դա մենք չենք պատկերացրել, անհնար է եղել այդ մասին մտածել։ Շնորհակալություն։ Հաջորդ օրը խորոված փարթի են անելու։ Շնորհակալություն։ Խորոված փարթի են անելու հաջորդ օրը։ Ձեզ համար դա նորմալ է։ Սիրելի լրագրողներ ջան, գիտեք Ծառուկյանը հարցերից չի խուսափում, ինչ որ պատկերացնում եմ, ինչ որ մտածում եմ, այսօրվա օրը թողեք հանգիստ, այսօր եկել են գործել հարգանքի տուրք մատուցելու, տեսնում ես ամբողջ ժողովուրդը այստեղ իրենց երեխաների, թոռների հետ, ամբողջ աշխարհը սգում է, հիշում է, մենք պետք է միասնական լինենք, այդ ստեղծած արածը, որ եթե այսօր 40 երկրից ավել խոշոր պետությունները ընդունել են, օրենքներ են ընդունել, քրեական են դարձել, ովքեր որ հակառակ ասեն, նույնը մենք պետք է անենք եւ պետք է ոնց որ Գերմանիան ընդունեց հրեաների ցեղասպանությունը, նույնն էլ Թուրքիան պետք է ընդունի։ Նորեն ժամանակ կարող ենք մնացած մասին խոսել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Բացվեք։ Բացվեք ավելի։ Թողեք գնանք, եւ գիտես չեմ խուսափում հարցերից։ Երբ ասես, այսօր ասի առաջիկա օրերին Վարչապետի թեկնածուների թիվը ավելացավ։ Այսօր էդ օրը։ Չէ, դեր է դա։ Չորսն է։ Չորսն է։ Բայց չեք ասի, Այդտեղ ստում եմ մնում ցավը տանում։ Բայց մեկը ասելու ենք, դուք էլ եք համաձայնություն տալու, իմ թիմակիցներն էլ լինելու է ապագայի վարչապետ, որ էս մեր ժողովուրդը այս վիճակից դուրս գա, ձեր ցավը տանեմ։ Գնացեք շփվեք, ցանկացած որտեղ կլինի, վարչական շրջան կլինի, կլինի գյուղեր, մարդկանց վիճակը ծանր է, մտքերի մեջ, պատի տակ նստած, ջղայնացած, թե ոնց պետք է վարկը փակի, երբ պետք է խնդիրը կա։ Մենք ազգովի պետք է մտածենք, դա անենք։ Կապ չունի Ծառուկյանն ա, որ կուսակցությունը, այլ ազգովի, երբ որ եղանք միասնական, ընդհանուր, կարողացանք համախմբվել, գնահատել, ով այդ փորձը ունի, այդ ցանկություն ունի, կապերն ունի, պետք է խնդրենք, կանգնենք կողքը, մենք այս վիճակից դուրս գանք։ Ձեր ցավը այսօր անձնական պնդել, որ Ռոբերտ Քոչարյանին չեք ընտրի վարչապետ, եթե օրինակ նրա շուրջ համախմբում լինի։ Բայց ես նորից եմ ասել եւ համապատասխան Ռոբերտ Քոչարյանն էլ ասել, ով առաջինը կլինի, այդքան շատ զենք կտանի, նա էլ կորոշի։ Պատրաստ եք ընտրել ամենաշատ քվե ստացող ընդդիմադիր ուժի թեկնածուին։ Ես ասեցի, հիների հետ գործ չունեմ, գործողների հետ գործ չունեմ։ Եթե Քոչարյանը լինի ամենաշատ քվե հավաքած դաշնակ, Ձեզ ասում են մի հին, այսինքն նախկին էլ դուք եք։ Բայց նախկին էլ ես ո՞րն եմ, ասեմ մի հատ։ Երբեք ինձ հնարավորություն տվեք։ Ամբողջ կյանքը պայքարել եմ, որ կարողանամ այդ ծրագիր իրականացնեմ, իմ կապերն օգտագործեմ, ժողովրդի մատից փուշ անենք, մեր երկիրը ծաղկացնենք, զարգացնենք։ Հասարակ մի բան, այսօր Հայաստանում ունես մի հատ ոլորտ սպորտ, այն է որ Ծառուկյանը հիմքը դրել է, գումարներ դրել է, զարգացել է 25 տարի, որ այսօր եւ թիմային, եւ աշխարհում բացի ոսկե մեդալից ուրիշ բան չի գալիս։ Քաղաքական որոշում էր սպորտի հետ կապված։